Ինչ ես ծախում։ Կանաչիա մինել պեն, եսի։ Հա, վան մենի չա։ Մարոլ։ Ընտղաս, ընտղաս, ծավոտան եմ խարոյա պատերազը մաստար ծալապրծալ խոխասիր եք երեխատերա։ Իմ երեխաս կեսալալ եկալա մեր Հայաստան եկալ զանգերում ու մին այլան բախավար երաս պապալի խոս։ Ես ախեմ նրա հողեն, մի հավը հողեն հատ է մատ մատ։ Ես պսանիրը ես միտարը նել թա հինչ ուրը մին ակիտ լամը սողաց, ատա մոլոկ ադա հովայդուդի մինչեր ինչեր է մին կաս հետիլա թախոն տալ։ Հատուր, ես տեղոս կանի ապրեն կա։ Հավարդյանը մին իծում փոլ կանաչի ա, մին չորս պոնրա, չորս պոն մարոլա։ Չէ, ես 20 եմ ուզում ելնել։ Վերցրա։ Ես աշխ չաչար վարքիմ սրա երանը տարում ցավոտանը տակ։ Վերցրա, սրտանց եմ տալու։ Գնա տուն ես։ Տղա ջան։ Գնա տուն։ Տղա ջան, ես արդ չաչարվելու փող վաստակացում եմ։ Ես իմացի քո տղեն ա քեզ տալու, այսօր գնա հանգստացի։ Վերցուս հումս, քեզ նման այնքան ջահելն եկան, այնքան տղեր կան մեր հասկանում եմ արցախցի ինչա, բայց իմանում ծնսը մեր դարը ճակատագերում, մեր ճակատագերում, ու քո քեզ օրդնում եմ, էվեր ասման միշտ է նիսվի, հինգի դամ, աստված կոխանութ երունի, միշտ էվեր ասման հինչ քեզ որոշումներին, միշտ որոշումներ իրականանա, քու մոր տված ծծեմ մատաղ, ենքա թե մատաղ վեր դու կերալուս, քու մայրը քեզ դաստերակալա, քու մայրը քեզ նմաններին դաստերակալա, գողում շնորհակալ մատաղենեմ, ստես չուրն ու գործեր ես, ու ամեն մինից դու շտեղ հինչ հաջողություն մար կասի ստատինից օրտնել ամեն ձևի։ Հաջողություն տատրի։